Հարգելի ունկնդիրներ, Վեմ ռադիոկայանի ֆոնդից ձեզ ենք ներկայացնում ձայնագրություն հոգևոր զրույցներ հաղորդաշարից։ Սիրելի ունկնդիրներ, ձեզ հետ է Արա Սարգսակյան Նալչաջյանը։ Այսօրվա իմ զրուցակիցն է արժանապատիվ Տեր Տաճատ Ավագ քահանա Դավիթյանը։ Օրհնեցեք Տեր հայր։ Աստված զորն է արա։ Տեր հայր, այսօր խոսենք եկեղեցական ծեսի, նրա ներքին եւ արտաքին կողմերի մասին։ Ներկայումս մեր հասարակության կողմից եկեղեցական ծեսի իմաստը պատշաճ կերպով չի գիտակցվում հաճախ, եւ մարդիկ զուտ արտաքուստ եւ пассив կերպով են հետևում արարողություններին։ Լավագույն դեպքում մտովի մասնակցում են աղոթքներին, սակայն չեն ըմբռնում ծիսական գործողությունների խորհրդական, փրկաբանական բուն իմաստը։ Սակայն դրա հետ մեկտեղ նկատվում է նաեւ մղում ավելին իմանալու այս մասին։ Որն է եկեղեցական ծեսի էությունը եւ նպատակը։ Հիմա հասկանանք, որ եկեղեցական ծեսը կամ արարողությունները ավելի լավ պետք է հասկանանք աստվածաբաշխության բառով։ Արդեն 10 պատվիրաններին առաջին պատվիրանը այն է, որ ես եմ քո Տեր Աստվածը։ Հետո մեր Տերը ասավ, որ այն կարևոր պատվիրանները, այդ բազում պատվիրաններից, որոնք կան 10 պատվիրաններից զատ 5 դագարում, այն կարևորը այն է, որ պիտի սիրես քո Տեր Աստվածը քո ամբողջ էությամբ։ Ուրեմն աստվածաբաշխությունը ուրիշ բան չէ, եթե ոչ եկեղեցվո հավաքական սիրո արտահայտությունն է Աստծո, մեր հավատքի արտահայտությունը։ Հիմա հավատքը միայն բանիմա հավատալ չէ։ Հիմա ես կհավատամ, որ աշխարհը գլոր է զորունակ, բայց եկեղեցական կամ կրոնական հավատքը ադգից ավելի խորն է։ Օրինակ համար եթե ես ասեմ ես քեզի գվստահիմ կամ քեզի կհավատամ, ասել է որ քեզի կվստահիմ, քեզ կհարգեմ։ Նույնն հոգևոր հավատքը այդպես է, ոչ միայն գիտնալ բանը, այլ անոր վստահիլ եւ անոր հարգել։ Եվ ուրեմն աստվածաբաշխության փուն իմաստը հենց այն է, որ եկեղեցին որպես հավաքական իրականությունը իր հավաքական պաշտամունքը սերը կհայտնի Աստծո։ Նաև ասեմ, որ ուրիշ կետ բնագա։ Նաև մեզ համար աստվածաբաշխությունը երկկողմանի փողոցիմը կնմանի։ Մենք գխոսենք Աստծո, մեր սերը իրեն արտահայտելու եւ նաև պաշտամունքին միջոցով Աստված մեզի գխոսի։ Աստված իր սերը կհայտնի մեզի, ուրեմն այդպես պաշտամունքը պետք է լինի այնպիսի տեղ, ուր որ եկեղեցին եւ Աստված իրարու կհանդիպին։ Տեր հայր, աստվածպաշտությունը ունի խորհրդական շնորհական բնույթ եւ որոշակի արտաքին նյութական դրսևորում, այսինքն իրագործվում է ֆիզիկական միջոցներով։ Երբ ծեսի աստվածաբանական կամ հոգևոր կողմի գիտակցումը բացակայում է, այն կարծես նմանվում է թատերական ինչ-որ ներկայացման կամ մեխանիկական գործողության, որն ակնհայտորեն հեռու է նրա բուն իմաստից, բուն նպատակից։ Ինչպես կարելի է լրացնել այդ բացը, ինչպես կազմակերպել աշխատանքները այդ ուղղությամբ։ Ասիկա շատ կարևոր հարց մնե։ Այսինքն եկեղեցվո արարողությունները, պաշտամունքները միայն արտաքին ցավագերբություններ չեն, մոքական բանը չէ որ կգադարենք, այլ ընդհանրակը պետք է լա նպատակահարմար, հասկանալի։ Երբեմն լսած եմ օրինակի համար գարկմը եկեղեցականները ասած են, որ մեր բադարակը օպերայի նման է։ Ոչ, օպերայի նման չէ։ Օպերան այնպիսի տեղ մնե, ուր գերտաս կնստիս եւ հաջույք գարնես, եթե քեղեցիկ կատարվի։ Բայց պաշտամունքը մասնակցություն մնե, հավաքարար մասնակցություն մնե։ Մենք պաշտամունքին կմասնակցենք ոչ թե որպես թիդորտ, ոչ թե որպես լսող, ունգընտիր, այլ որպես մասնակցող։ Եվ եթե այդ մասնակցությունը չկա, ձեսը իր նպատակին չի հասած։ Եվ այդ մասնակցության մեջ ամեն մեկը իր թերը ունի։ Միայն քահանան չէ որ կգադեր։ Օրինակ դա քրկական է, որ մեր եկեղեցու կանոնների համաձայն քահանան ինքն իրենը բադարակ չի կրնար կատարել։ Պետք է իրեն հետ մասնակցողներ բադարակին, որտեղ հավաքական արարողությունն է։ Եվ ցևով եկեղեցին պետք է նկատե իր ձեսը, թե ինչպես կրնանք
առավելափար մասնակցություն բերել։ Հետաքրքրական է, մի քանի օր առաջ ես դուն օրհնեկներ էի, մոտ 30 հատ դուն օրհնեկերի մի օրվան մեջ, պարկաստո ինձ հետ մի քանի երիտասարդներ գային, եւ գիտեք դուն օրհնեկը շարական գա, ավետարան գա, օրհնությունը գա, բախպանիչ եւ հայրբեր, շատ կարճ արարողություն մնա։ Եվ ընդհանրապես քահանաները առանցին են անում։ Բայց այս բարակային, երբ որ այս երիտասարդները գային գողքս, իրենք շարականը սորվեցան եւ երկեցին մի դղամը սարգավակի բաժիներին եւ հետաքրքրական է դնեցիներն ալ սկսան մասնակցել արարողություն եւ ավելի նպատակահարմար դարձավ ամեն ճաշտամունք որ գնենք այդպես պետք է լինի այսին միայն քահանան հոնդեղ արեստավոր չէ որ կորձ կկատարի ալ նախակայող է արարողությանց Եկեղեցու խորհուրդները մեզ ավանդված են ծիսականորեն Օրինակ Սուրբ Հաղորդության խորհուրդը հաստատելիս Տեր Հիսուս ասաց հետևյալը. Այս արեք իմ հիշատակի համար, այսինքն ավանդեց ոչ այլ ինչ, քան ծիսական գործողություն, համապատասխան ծիսական պարագաներով։ Փաստորեն արտաքին ծիսական կողմը բուն ներքին խորհրդի կրիչն է։ Սակայն հաճախ, եթե նույնիսկ զուտ մեխանիկորեն չենք վերաբերվում ծիսակատարությանը, Մեր ըմբռնումներն այս մասին սահմանափակվում են զուտ բարոյական մոտեցումներով կամ տեսական ինչ-ինչ ենթադրություններով։ Ինչպիսի դիրքորոշում պետք է ունենալ խորհրդի բուն փրկաբանական էության մեջ խորամուխ լինելու համար, եւ որպեսզի այն գործնականում լինի փրկաբեր մեզ համար։ Ինչպես նախորդ հարցումին ասի, եկեղեցու արարողությունները այսպես գինո կամ օպերա կամ թեմատրություն չեն, զոր գրնակ 10 րոպե հետո մտնել, հետո գրնաս մնալ, վերջանալ, հետո նորեն գալ, այսինքն ամեն հավատացյալը, որ պիտի մասնակցի, եւ նաեւ քահանան, որ պիտի նախակայե, նախ ինքը պետք է պատրաստ է, այսինքն աղոթքով, երբեմն ալ բասով կամ ձոմով, եւ պետք է գիտնա, թե ինչ է, որ դեղի գունենա։ Ես օրինակի համար մգրդությունների ադեն, բսակների ադեն միշտ փորձած եմ արարողությունից առաջ անոնց, որոնք պիտի մասնակցին արարողության, կոնե իրենց բացատրեմ, թե ինչ է, որ պիտի անենք, որպեսզի այսպես ավելի երկյուղածությամբ, ավելի հասկացողությամբ մոտենանք։ Հետո ինձ համար լավ է, որտեւ երբ որ ես իրենց կուսուցանեմ, Նաև ես ալ ինձի կպատրաստեմ եղած արարողության համար։ Հետաքրքրական է, որ մեր բադարակին մեջ կամ բադարակին առաջ մեր եկեղեցու սովորությունն է այն է, որ քահանան պետք է հրաժարիմ կսե, պետք է թավանանքը ասա, դատեվացու թավանանքը եւ պետք է խոստովանության գարկը կատարի։ Տեբետասոնք ուղղակի բադարակի մասը չեն, բայց քահանային նախապատրաստությունն է, որպեսզի ինքը նախապատրաստե բադարակին ցևով թեպետ ձիսական բնույթ մարած է, բայց անիկա գշեշտ է, որ քահանան ինքը պիտի նախապատրաստե զորօրինակ, եթե մեկը գիրագիոր բադարակի պիտի երթա, ոչ միայն եկեղեցին գսե թե ձոմ պետք է բահե հաղորդություն առնել են առաջ, հալակից մեկ քալ առաջ պետք է ինքը այնպիսի դեղ չերտա, օրինակ դիսկոթեկ, բար կամ գերուխումի երտա նախորդ օրը, ալ պետք է ինքը պատրաստ է աղոթքով, խոգումով, թերևս նույնիսկ լավ է, որ եթե երեկոյան ժամերկության մասնակցի, որտեղ անիկա սկիզբն է գիրագյուր, այսին պատրաստություն մը պետք է, օրինակ համար դան մեջ դանդիգին որ պիտի ունենա ամբողջ ընտանիքը իր քովը ջաշերու պատրաստության շատ կարևորություն կուտա եւ պետք է դա նույնպես ալ հավատացյալը շատ պատրաստություն պետք է նե երբ որ մասնակցի արարողության եւ հետաքրքիր է նայես մենք ունենք սովորություններ որ անձնական սովորություններ օրինակ մեկը որ եկեղեցի կմտնե կտեսնենք որ եկեղեցու մուտքի բադը կամ թուրը կհամբուրե ասալ ինքնին ցևով պատրաստություն են, բայց անշուշտ ցևական պետք է ըլլա հասկացողությամբ, որ ինչպես կսես աղմոսը, ուրախ եղա ես, երբ որ ես մտա Աստուծո տան մեջ, եւ մենք այդ հոգեվոր ուրախությունը պետք է ունենանք, երբ որ մտնենք եկեղեցվո մեջ։ Անշուշտ պատրաստություն պետք է,
ծեսին մասնակցելուց առաջ, քանի որ ծեսը խորհրդական, այսինքն միստիկ հանդիպում է Աստծո եւ երկնային իրականության հետ։ Եվ հետեւաբար այդ մասնակցությունը ծեսին թելադրում է որոշակի պահանջներ։ Իսկ ինչ պետք է անել բուն ծեսի ժամանակ եկեղեցում եւ նաեւ ինչ ընթացք է թելադրում ծեսը արարողության ավարտից հետո։ Ձեսի ժամանակը շատ կարևոր է, որ գիտնանք, որ ձեսը մեր անձնական աղոթների ժամանակը չէ։ Այսինքն ես հակառակ չեմ անձնական աղոթքի, պետք է անձնական աղոթ գնել։ Սակայն եկեղեցի կացածադենը անիկա հավաքական արարողություն մնե, որպես եկեղեցի, որպես Աստուծո ընտանիք այնտեղ կերտանք եւ հետաքրքրական է, որ մեր օրինակի համար բادرակին մեջը կամ մեր ձեսերին մեջը արդեն իսկ սարգավակին ճշտոնն է, որ ցուցմունք տա ներկաներին, որ այսինչ բանի մասին աղոթենք աշխարհի խաղաղության համար, եկեղեցու հաստատության համար եւ պիտի հետևենք արարողության դրամապանության զոր օրինակ երբ որ Սուրբ Գիրքը գարտացվի պիտի ունգընտրենք երբ որ հավատամքը ասենք մենք մեր հավատամքի հավատարմությունը պիտի հայտնենք երբ որ օրինակի համար վերապերումի ադեն բادرակին մեջ այնտեղ ուր որ հացը եւ քինին գվերապերվի եւ գտրվի սեղանին վրա պետք է գիտնանք որ այդ հացը եւ այդ քինին կներկայացնե մարդկությունը այսինքն Աստված դված է մեզի ծորենը Աստված դված է մեզի խաղողի հյութը սակայն մարդիկ այդ ծորենը արած են ալյուրը ռած են եւ հաց են ստեղծած ուրեմն մեր խորհրդավոր ներկայությունն է եւ նույնպես ալ քինին որ հյութը գարնենք եւ գիտես եթե ցկես հյութը ինքներնը կացախ կդառնա ուրեմն մարդու կորձողությունը կա եւ այնտեղ երբ որ վերապերումը կլա այն ադեն մենք մեզ պետք է ընձայենք Աստուծո այդ հաց եւ քինին հենց ադորամար է որ մարդիկ ադենը ձունգի գուքան որտեղ իրենք արժանի չեն Աստուծո բայց իրենք ձունգի գուքան խնդրելով որ Աստված իրենց ընդունի եւ նաեւ ուրիշ հետաքրքրություն մկա ծածուկ աղոթներ կան զոր քահանան գսե եւ ճիշտ այդ վերապերումին ադեն քահանան գխոնարի եւ գսե ընդունե զիս անարժան անբիդան զարան եւ ուրեմն ժողովուրդը պիտի հետևին արարողության դրամապանության ոչ թե ամեն մեկը իրենց նպատակին համար երտանք եւ գիտեք այսօր եկեղեցու մեջ պետք է ասեմ այդ բանը կա մարդիկ բادرակի եղածադեն եկեղեցին գմտնեն մոմ գվարեն մոմ վարելը մեղքը չէ սակայն կմտնեն իրենց հադուկ աղոթքը կնեն իրենց ուխտը կնեն մոմը գվարեն այդպես 10 րոպե գանք կառնեն եւ դուրս գնեն չէ եթե դու արարողության պիտի մասնակցես բարդավոր ես որ դու սկզբից մինչև վերջ այնտեղ լինես այլապես կնամանի մեկը որ թադերկության երտա եւ մի 5 րոպեով գգենա թեպետ արարողությունը թադերկությունը չէ իսկ վերջավորության երբ որ մեկը եկեղեցուց գելե ես գիտեմ որ միշտ սովորությունը ռածեմ անձնական որ բادرակի երտամ կամ եկեղեցի երտամ աղոթ կսեմ գադարում եւ այլն երբ որ եկեղեցի երտամ առաջին մուրացկանին որ կհանդիպեմ իրեն ողորմություն գուտամ որպես ինձ հիշեցնե որ ես դարբեր մարդ մի եղած եմ այդ արարողության մասնակցելով այսինքն ես իմ ուխտս գնկած եմ Աստուծո հետ որ ես իր մարդն եմ ինքնալ իմ Աստվածն է եւ հենց հաջող եկեղեցի հանդիպիլ հաջող բادرակի երտալ եւ ինչու՞ չէ հաջող ժամերկության երտալ կարեւոր է որ մենք միշտ մեզ վերանորոգենք այդ խաղապարին մեջ Պաստորեն ծեսի արդյունքում մարդ վերականգնում է իր քրիստոնեական առաքինությունները Եվ գիտեք ինչ է, ոմանք կան հարանվանություններ, որոնք ձեսին շատ կարևորություն չեն դար։ Այլ իրենք են կարևոր է միայն անհադին գաբը Աստուծո հետ։ Եվ չեմ ասել, որ անիկա կարևոր չէ, անշուշտ կարևոր է։ Ամեն մարդ պետք է հավատա մգրդության ադեն,
քահանան գսե երախան ինչ խնդրե հավատ քույս սեր եւ մգրդվելով մենք կպատկանենք ընտանիքի եւ օրինակի համար ես ընտանիքիս մեջ հենց այսօր ես կնոջս հետ խոսեցա որ Ամերիկայի է կարևոր է անեգա որ երբեմն իրեն հաղորդակցության մեջ մտնեմ եւ իրեն հետ խոսիմ որ երբեմն դուն երտամ Ամերիկա երտամ եւ զինք տեսնեմ թե բեդինք Ամերիկայի ես այստեղն եմ սակայն նորեն ընտանիք ենք մեկ հավաքականություն մնենք ուրեմն արարողությունները այդ հավաքականության հաստատումն է մենք որպես քրիստոնյաներ մենք բոլորս մեկ ընտանիքի մեջ արա դու իմ եղբայրս ես եւ եկեղեցու արարողության ադենը մենք կհաստատենք մեր եղբայրություն ու քույրություն նաեւ մյուս կողմից սակայն ես անհատ եմ երբեմն նույնիսկ երբ որ դունն եմ ընտանիքիս հետն եմ երբեմն գուզեմ առանցնանալ ես ինքն իրենս լալ օրինակի համար անսամբ ես ասենք թե քիրկը եթե գարտամ ընտանիքով չեն կրնար գարտալ ես պետք է գարտամ կան բաներ որ ես առանցին գուզեմ մնել բայց կան բաներ եւ ավելի շատ կարեւոր են սրանք որ ես ընտանիքիս հետ գուզեմ անել ուրեմն այդ եկեղեցիները որ գսեն թե միայն կարևորը անհատին գաբն է աստուծո հետ եւ հավաքականը երկրորդական է այս արարողությունները անիմաստ են չեն նկատեր որ մարդս թե անհատ է եթե հավաքական էակ է մենք միշտ ուրիշի պետք ունենք մենք ստեղծված չենք ջկնավոր լալու մենագյաց լալու աստված տեսա որ ադամը առանցին էր եւ ասա որ լավ չէ որ ադամը առանցին լինի ուրեմն արդեն մեր ստեղծագործությամբ պետք ունենք ուրիշների եւ հոգեվոր կյանքին մեջ կարեւոր է Հիսուս երբ որ մեզի հայր մերը սորվեցուց չսավ հայր իմ ասավ հայր մեր ասին ուղագի մատնանշելով թե համայնքի ընտանիքի պետք ունենք Պաստորեն երկուսն էլ անհրաժեշտ է այո եւ առանձնական աղոթքը եւ ընդհանրական աղոթքը համապատասխան ծիսական արարողություններով այո հիմա մյուս ծայրահեղություն կա հիմա արաքելական եկեղեցու մեջ երբեմն հավատացյալների հանդեպ են որ զարմանալու օրենը սերեն թե մարդ պետք է անձնական աղոթ կնել ամեն կանոնական աղոթ անի լրիվ սխալ է որտեղ մարդը հիմա հավաքականը կարևոր է բայց անհատն ալ կարևոր է այս երկու բաները կան որ պետք է համընթաց երթան եւ ասեմ մեկը մյուսից գզորակցի օրինակի համար եթե իմ անհատական հավատքս զորավոր է անգզորացնե իմ եկեղեցու պատկանելությանս եթե ես եկեղեցու ասենք թե հավատացյալ անդամ է անեգա գզորացնե իմ անհատական հավատքս Եկեղեցական ծիսակատարության մասնակցելով մարդը խորհրդավոր երկյուղ է ապրում եւ մենք զգացել ենք սեփական փորձառությամբ լինի դա սուրբ պատարագ ժամերգություն սուրբ խորհուրդներից մեկը թե եկեղեցու որևէ կարգ որևէ ծիսական արարողություն դա նշանակում է որ ծեսն ունի որոշակի ներգործություն մարդու վրա այսինքն այստեղ գործ ունենք զորության հետ ծեսի զորությունը ինքնին է թե այն ընդամենը միջոց է առնչվելու Աստծո շնորհին, Աստծո շնորհական զորությանը։ Հիմա հետաքրքրական է, որ հատկապես հայ եկեղեցու ձեսը, անչուշ ես նախաբաշարված եմ, հայ եմ եւ քահանա եմ հայ արաքելական եկեղեցու եւ մեր ձեսը գսիրեմ, բազում եկեղեցիների ձեսերին կացել եմ, պետք է ասեմ կքննադեմ լադին եկեղեցու ձեսը, օրթոդոքս եկեղեցու ձեսը, նույնիսկ բողոքական եկեղեցիների, որտեղ տարբեր եկեղեցիներ կան եւ տարբեր ձեսեր կան, հետաքրքիր են, կքննադեմ, բայց կարծես թե մեր ձեսը կոնե ինձ համար այսպես ուղագի իմ հոգիս խորքին կխոսի եւ նույնիսկ բզդիկ եղած ադենը մի դեղ մգա պատարակին մեջ ուր որ երկեցիկ խումբը կամ թբրած տասը գերկե սուրբ Եսայի այդ երկը այդ դեսիլկը եւ թուն գվերանաս այսպես դու կբարձրանաս եւ Աստվածանան անտրանսական իրողություն մնե ամբերից վեր երկինքից վեր գագարին ասա որ ինքը երբ որ առաջին անգամ սկավառակը ելավ Աստված չտեսավ չէ Աստված այս դիեզերքին մեջ չի այս դիեզերքեն ալանտին է
եւ ուրեմն դուն գվերանաս գերտաս ժամանակից դուրս, դիեզերքից դուրս, տարածքից դուրս եւ շատ գեղեցիկ երկ է սուրբ եւ իր աստեցությունը գունենա քո վրա հետո ամիջաբես հետո կանան ինչ կսե արեք գերեք այս է մարմին եւ այսպես ամբողջ կհասկանաս թե այդ անդրադարձական այդ զորավոր անժամանակ անդարած Աստվածը մարդ եղավ եւ քեզի համար դվավ իր մարմինը ես ով եմ որ այդ Աստվածը այդ հզորությունը գլադը գարություն ինձ համար ուրեմն ասիկա միշտ ինձի աստած նույնիսկ ասեմ քեզի լալու աստիճան կբերե ինձի եւ այսպես շատ անգամ մեր առողջությանց մեջ այսպիսի բահեր կան մգրդության ադեմ բախտավոր եմ ես քահանա եմ եւ այս առողջության սիրտ եմ երբ որ բստիկը գառնեմ եւ հաջող պատահած է այս բալիգը որ պիտի մգրդեմ եւ գիտեք մեր եկեղեցու սովորություն այն է որ միայն քանի ամսվան պետք է մգրդվին ոչ թե 2 տարեկան 5 տարեկան ալ 2 ամսական 3 ամսական 4 ամսական եւ այնա դենը եթե երբ որ բստիկը առնես բստիկը կնայի քեզի եւ մեմը ճուրին մեջ եթե ուշադրություն պնես առողջությունը մեմը ճուրին մեջ կտեսնես որ բստիկը կսկսի ժպտալ գուրախանա եւ իրապես կսկամ որ գիտեք բարերը մեր առողջության մեջ ոչ թե ես քեզ կմգրդեմ այլ Հովանեսը մգրդեցի այսինքն մգրդվի Աստված ինձ կորձած է ես չէ որ կմգրդեմ Աստված է որ կմգրդե ուրեմն այս ինչը կմգրդվի անուն հոր եւ որդվո եւ ոգուն սրբո կազատվի իր մեղքերը գծարայե Աստուծո գլա ժառանգագից Քրիստոսի այսինքն այդ առողջությունը իրապես կսկամ այդ ներկայությունը եւ օրինակ նույնիսկ Աստուծո երգիր բակեսցուկ Եգրբակությունը Աստված ճաշտելն է բայց նույն ադենը ինչս է հողը բակնել չէ ինձ համար անիկա այնպեսի նշանակություն ունի զոր օրինակ Աստուծո արչև մենք մեզ կխոնարեցնենք բայց երգիրը պետք է բակնենք ով գուզե երգիրը բակնել հիմա մենք աննան գնենք որ կոնի մեր մատներով հողին գտնանք բայց գահամբուրենք եւ մենք մեզ կխաչակնքենք եւ ասոր մեջ մեծ էկոլոգիական իրականություն մգա այսինքն մենք ինչպես գրնանք Աստված սիրել եթե չհարկենք հողը զոր Աստվածը ստեղծած է ուրեմն Աստուծո արչև այդ սուրբ հողը սուրբ է մենք պետք է հարկենք Աստուծո արչև այդ հողը կհամբուրենք եւ ուրեմն այսպես մեր առողջությանց մեջ այսպեսի դրամապանական եւ սկացական ռոբեներ շատ կան ամենին վերջը բادرակին վերջավորության օրտնեցուկ երկը օրտնեցիցս դեր ամենայն ժամ որ շատ լավ իմաստ ունի այսին բادرակը վերջացերը վերջին երկը գլինի ես դերը պիտի օրտնեմ ամեն ադեն իմ փերանովս ամեն ադեն դերը պիտի օրտնեմ եւ այդ երկով եկեղեցիից դուրս կերտանք շատ սկացական բախմն է հակառակ որ հազարավոր բادرակներ թերևս սրած եմ նորեն գարձես թե ամեն անգամ որ բادرակն եմ առաջին բادرակս է հիմա ձեսը պետք է սեմ իր հիմնական իմաստն է որ միջոց է ինքն իրենը վախճան չէ դժբախտաբար գարկմը մարդիկ մոկական մոդեցում ունին ձեսին որ գարձես թե ձեսին բարերը ցևերը եթե կդարվին ուրեմն ցևով մփան փոխված կլան չէ այդպես չէ ասոնք միջոցներ են որով Աստուծո շնորհքը Աստուծո զորությունը մեր մեջ գմն ինչպես էսի որ ձեսը խաչմերուկ մնե ուր որ մարդկությունը եւ աստվածությունը իրարու գահանտբին եւ եթե մենք բادرաստ չենք այդ խաչմերուկին մեջը մտնելու վթար գլա մեր կյանքին մեջը Բողոս Արաքյալը գսե առաջին Կորինթացոց նամակին մեջը որ հաղորդություն առնել են առաջ մենք մեզ քնենք որբեսի մենք չմեղանչենք եւ հոնդը կարևոր շեշտ մգտնե որ մենք պատրաստ պետք է լինենք
որբեսի Աստուծո շնորհքը մեր մեջ կա։ Ձեսը միջոց մնե, վախճան մը չէ։ Եթե վախճանը լա, մենք կդառնանք ձիսաբաշտ։ Ինչպես որ մեր դերը քննադատեց փարիսեցիները, որոնք օրենքը են կարևորը նկատեցին եւ եղան իրենք օրինաբաշտ եւ գեղձավոր։ Օրենքն ալ միջոց է։ Նույնիսկ քաղաքական կյանքին մեջ օրենքը միջոց է արտարության եւ մեզի համար ձեսը միջոց է Աստուծո զորության։ Շնորհակալություն Տերեր, թույլ տվեք սրանով եզրափակել մեր այսօրվա զրույցը եկեղեցական ծեսի վերաբերյալ։ Սիրելի ունկնդիրներ, հիշեցնում եմ, որ մեր հերթական թողարկման հյուրն էր արժանապատիվ Տեր Տաճատ Ավագ քահանա Դավիթյանը։ Մեր հաջորդ հաղորդաժամին կշարունակենք զրույցը եկեղեցական ծեսի վերաբերյալ։ Օրհնեցեք Տեր Հայր։ Աստված զորն է արա։ Հարգելի ունկնդիրներ, Վեմ ռադիոկայանի ֆոնդից ձեզ ներկայացրինք ձայնագրություն հոգևոր զրույցներ հաղորդաշարից։